Հարգելի դատավորներ, լսեցի ձեր զեկույցները, նաև պատասխանները մեր հարցերին։ Այս մասով ասելիք չունեմ, պարզապես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ։ Մոտեցել եմ ամբիոնին, որովհետև ոգեշնչվել եմ ԲԴԽ առայժմ գործող նախագահի երեկվա ելույթից, որտեղ ի թիվս բազում ստերի ես առանձնացրել եմ երկուսը, որոնց շուրջ էլ կկառուցեմ խոսքս։ Ռուբեն Վարդազարյանը նշեց, որ նախ քաղաքականությունից ոչինչ չի հասկանում, սուտ համար 1, եւ նշեց, որ քաղաքականության մեջ չի լինելու սուտ համար 2։ Պետք է վստահեցնեմ, որ բավականին լավ տիրապետում է քաղաքական տարատեսակ մանևրերի, ճարպկությունների, խարդավանքների ըստիս եւ երկրորդ նա արդեն իսկ քաղաքականության մեջ է։ Հիմա որպեսզի խոսքերս ծածկադմփոս չլինեն ու հիմնավոր հնչեն, ելի կրկին այդ լեգենդար հայտարարությունից մեջբերումներ պիտի անեմ ու հնդածս ձեզ հետ միասին հերթով մեկնաբանենք։ Ի ուրախությունից անգիր չեմ հիշում, ստիպված պիտի ընթերցեմ։ Նա խոսքի նախաբանում խոսում է աշխարհաքաղաքական գնահատականներից, իրավիճակից, սրան չանդրադառնանք։ Ամենակարևոր հատվածն եմ ընթերցում, օրհասական եւ պատմական պահն է հասունացել գործնականում ի ցույց դնելու մեր արդարադատություն իրականացնողներիս բարձր պրոֆեսիոնալիզմը։ Մինչև կոնկրետ սրան անդրադառնալը ես հիմնականում կորակեի իր այս հայտարարությունը մի քանի շերտեր ունի իրականում։ Առաջին շերտը ուղերձ է իր սեփական դատավորներին եւ ջարդարարներին։ Երկրորդ հատվածը անարգանք է, ծայրից ծայր այս հայտարարությունը անարգանք է արժանապատիվ դատավորների նկատմամբ եւ դատական համակարգի այդ ինստիտուտի նկատմամբ։ Քիչ անց կանդրադառնամ։ Երրորդ շերտը վրեժ վարչապետ Նիկոլ Փաշինյանից եւ քաղաքական ռևանշիզմ ըստ էության իր ողջ հմայքով այս հայտարարությունը։ Հիմա երբ որ նոյեմբերի 15-ին պնդում է, որ պահը եկել է, որպեսզի ի ցույց դնեն, վերջապես ի ցույց դնեն իրենց բարձր պրոֆեսիոնալիզմը, սա ուղղակի ոտքից գլուխ վիրավորանք է եւ անարգանք իրական պրոֆեսիոնալների նկատմամբ։ Ես ուզում եմ հասկանալ, այդ մինչև նոյեմբերի 15-ը չպիտի դրսևորվեր այդ բարձր պրոֆեսիոնալիզմը, այսինքն ոնց կարելի է ԲԴԽ նախագահը նման հայտարարություն իրեն թույլ տա։ Հարյուրավոր պրոֆեսիոնալ, արժանապատիվ ու ազնիվ դատավորներին հասցեագրի նման խայտառակ գնահատական։ Հետո ըստ էության արյունը եռալով շարունակում է ավելի խորացնել եւ օգնում է մեզ ել ավելի լավ հասկանալ ամբողջ պատկերը։ Ասում է պահը հասունացել է ի ցույց դնելու նվիրումը մեր հայրենիքին։ Լսեք, այս աստիճան նսեմացնել, նվաստացնել այդ ինստիտուտը, այս օրինակ խայտառակ գնահատականներ ու որակումներ տալ, ասել, որ վերջապես եկավ պահը, որ ցույց տանք, որ նվիրված ենք մեր հայրենիքից, ես չեմ պատկերացնում։ Հետևաբար խոսել որակումներից իշխանություն ամենամեծ որակումը եւ նվաստացումը որպես գնահատական։ Այս հայտարարությունն է, ժողովուրդ ջան, ԲԴԽ նախագահի անունից։ Հետո շարունակումը։ Հայրենիքին նվիրումը եւ մեր առաքելությանը հավատարիմ մնալը, փայլուն խոսքեր, ապացուցվելու է այս օրերին եւ մենք պատասխանելու ենք ան հարցին, արդյոք անկախ դատական իշխանություն ունենք թե չունենք, ամբողջությամբ չկարդամ, այսօր թերևս առարկայական եւ վերջնական կտրվի շուրջ 2 տարի ողջ հանրությանը ալեկոծած եւ դատավորներիս համար ամոթալի չարաբաստիկ հարցի պատասխանը։ Մենք պատերի տակ վնգստացող դատավորներ ենք, թե հայրենիքին նվիրված ազնիվ պրոֆեսիոնալիզմներ։ Ես պատկերացնում եմ, թե ինչ
չարախնդությամբ, դեմքի չարաճճի ժպիտով շարադրել է այս հատվածը, եւ երբ ասում եմ սա վրեժ է Նիկոլ Փաշինյանից, ես ուղիղ նկատի ունեմ այն, ինչ ասում եմ։ Մոտավորապես շատ կամ ավելի շատ կոնկրետ ասում է պարոն վարչապետ 2 տարի համբերել ենք, սպասել ենք, թե երբ է գալու այս օրը, եւ օրը եկել է։ Եվ սա է մեր պատասխանը համապատասխան գործողություններով, սրանից բխած գործողություններով, որովհետև գործողություններ եղան, սրան հաջորդեցին գործողություններ։ Այդ ձեր կարծիքով ինչի հենց նոյեմբերի 15-ին։ Նոյեմբերի 13, 14, 15, 16, սա այն օրերն են, երբ դատարաններում քննվում էին, այս շենք մտած, կառավարություն մտած, ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահափորձ իրականացած, այդ մարդիկ իրականում չեն սպանել Արարատ Միրզոյանին միայն մի պատճառով, որովհետև կարծել են, որ արդեն մահացել է Արարատ Միրզոյանը։ Վարչապետի նկատմամբ, սա մի քանի շերտ ունի, ասում է իր դատավորներին, ասում է ես ձեզ տանիք եմ, գնացեք ու կայացրեք այդ որոշումները, իսկ ուղերձը ջարդարարներին, որ դուք չեք պատժվելու, եւ կարծես թե այդպես էլ կա, քանիսն են պատժվել։ Ռուբեն Վարդազյանի այս հայտարարությունը նաեւ ամբողջ կոնյունկտուրայի մեջ պիտի նայենք որպես պատասխանատվություն։ Այն ինչ մեր գործընկերոջ նկատմամբ տեղի ունեցել, սրա արմատները այս հայտարարությունն է։ Եվ ոչ միայն սա։ Սա պիտի հստակ արձանագրենք։ Այսօր վաղը թե վաղը չէ մյուս օրը Ռուբեն Վարդազյանը պիտի պատասխանատվություն կրի սրա համար։ Մենք կլինենք իշխանության թե ոչ, շուտ թե ուշ, միևնույն է ճշմարտությունը եւ արդարությունը հաղթանակելու է։ Հետո ինչ որ ուղերձներ ու կոչեր է անում վերջում ու կրկին ասում է ձեր առաքելությունը իրականացը դատավորներին է ասում։ Առաջնորդվեք բացառապես սահմանադրությամբ ու օրենքով, կարծես թե մինչև նոյեմբերի 15-ը գրողը տանի ձեզ։ Ինչով պիտի այդ մարդիկ առաջնորդվեն։ Ավելի մեծ խայտառակություն ես չեմ պատկերացնում։ Այսինքն պիտի մեր դատավորները սպասեն ինչ որ ԲԴԽ նախագահ իրենց ասի այ հիմա օրենքներով, էլի, ժողովուրդ ջան, որ նոր սկսեն օրենքներով ու սահմանադրությամբ առաջնորդվեն։ Շատ չծավալվենք, ես ուզում եմ բացել եմ դատական օրենսգիրքը, կարծեմ 84-րդ հոդվածը ասում է. Վարչագույն դատական խորհրդի նախագահը փորձեմ մեջբերում անել։ Ստորագրում է Վարչագույն դատական խորհրդի որոշումները, հրավիրում եւ վարում է Վարչագույն դատական խորհրդի նիստերը, ներկայացնում է Բարձրագույն դատական խորհուրդը այլ մարմինների հետ հարաբերություններում, ինչպես նաև իրականացնում է Բարձրագույն դատական խորհրդի բնականon գործունեության ապահովման ուղղված այլ լիազորություններ։ Հիմա ինչ կապ ուներ այս հայտարարությունը սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ սահմանված իր լիազորություններից։ Զերո աղերս։ Սա ոտքից գլուխ, ծայրից ծայր քաղաքական հայտարարություն է, որին պիտի տրվի գնահատական։ Ես ուզում եմ վստահեցնել, որ եթե ԲԴԽ առայժմ գործող նախագահը վստահ լիներ, որ 3 հրավիրվելու է ազգային ժողով, պատասխանելու նաև մեր հարցերին, 100% երաշխավորում եմ այդ հայտարարությունը չի լինելու, բայց ինքը մեղք չունի, իրեն վստահեցնում էին ինչ որ տեղից, որ մնացել է, որ դու էլ քո քայլը անես, եղբայր ջան, ինչպես հիմա վստահեցնում են մեր այլ գործընկերների, այլ գերատեսչություններից։ Ինքը մեղք չունի ըստ էության այս կոնտեքստում։ Իրեն ասել են բան չմնաց, ինչպես ինքն է ասում, օրհասական պահը եկել է, հարգելիս։ Ես ուզում եմ ասել, որ անկախ դատական համակարգ պարոն Վարդազյանին չհաջողվեց ձևավորել։
Նա հիմնականում ձևավորեց պետությանը եւ ժողովրդին ընդդիմադիր քաղաքական հայացքներ ունեցող երբեմն դրսևորող դատական համակարգ, ինչն էլ արտացոլվում է նաեւ այս օրերին կոնկրետ դեպքով պայմանավորված։ Հիմա խնդրում եմ, ավարտում եմ 1 րոպե։ Բացի այդ, հայտարարությունը ներկայացված էր թեպետ եւ իր անունից, բայց ԲԴԽ շենքի լուսանկարով, կայքով, ափսոս այսօր պարոն Վարդազարյանը ներկա չի, կխնդրեի պատգամավորները մի հատ կգնային ու հավեսով ֆոտո կանեին, հետագայում գուցե այլ աշխատանքի տեղավորվելիս CV-ի համար պետք կգար։ Եթե անձնական հայտարարությունն է, դիր քո անունից, քո ֆոտոով, ինչ գործ ունես, ԲԴԽ շենքի լուսանկարն ես դնում եւ ստեղծում ես մի այնպիսի տպավորություն, իբրև թե դա հայտարարություն է ԲԴԽ անունից, մինչդեռ վստահ չեմ, որ ԲԴԽ բոլոր անդամները տեղյակ էին այս հայտարարության մասին։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, Ռուբեն Վարդազարանին հայտարարում եմ որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ եւ իրեն իսկապես կոչ եմ անում համապատասխան դիրքավորվել։ Իսկ CV-ի համար եթե նկար լինի, կարծում եմ ինչ որ կերպ պիտի օգնենք։ Չունի նկար։ Շնորհակալ եմ ուշադրության համար։